Ադրբեջան, ինչպես դուք եք բնորոշում, ցեղասպանացի եւ ցեղասպան այս պետությունը շարունակում է իր որթեգրած քաղաքականությունը, այսօր շրջափակված Արցախը գրեթե 3 ամիս, ըստ էության երիտասարդ մեջ են մեր հայրենակիցները եւ այս կերպ է փորձում ցեղասպանել նաեւ Արցախը հայությանը. Երևի սկսենք անկախ Ադրբեջանի, եթե ասենք, անկախ Ադրբեջանի Հանրապետության առաջին ցեղասպանությունից մինչև մեր օրը։ Խնդրեմ։ Շնորհակալություն։ Ես ուղղակի հիշեցնեմ, որ 1918 թվականին ստեղծած Ադրբեջանը ստեղծվել է Թուրքիայի կողմից եւ նրա գեր նպատակը եղել է շարունակել եւ ավարտել հայերի ցեղասպանությունը արդեն Արևելյան Հայաստանում եւ ամբողջ Անդրկովկասում։ Եվ փաստորեն, քանի որ ժամանակակից Ադրբեջանը իրեն հայտարարել է հենց այդ ցեղասպանածին պետության իրավահաջորդը, ես պետք է հստակեցնեմ, որ այո, ընդունվելով ՄԱԿ որպես պետություն, անդամ պետություն, 2-ին մարտի, արդեն 10-ին ապրիլի Ադրբեջանը գործում է այն ցեղասպանական գործողությունը, որը բարոնուհի Քերոլայն Քոքսը անվանել է ժամանակակից Գոլգոթա։ Դա տեղի է ունեցել հենց ճիշտ այսօրը, 10 ապրիլի 1992 թվականին։ Կրկնում եմ, ուղղակի մեկ ամիս մի քանի օր առաջ Ադրբեջանը դարձել է ՄԱԿ-ի անդամ պետություն։ Այնպես որ ժառանգություն կամ իրավահաջորդություն մենք պետք է հասկանանք հենց այդպես, ինչի համար ստեղծվել է Ադրբեջանը, դա էլ նա իրականացնում էր հետևողական տարբեր մեթոդներով նայած ժամանակահատվածի։ Եթե 18-ից 20 թվականը իրականացնում էր բառից բուն իմաստով Թուրքիայի կողմից ուղարկված իրենց կարկարուն այդ ցեղասպանների ղեկավարությամբ եւ ադրբեջանական նոր անկախ, այսպես ասած, հրճակված, ինքնահրճակված Ադրբեջանի ստեղծված բանակ, ասենք, թե կազմավորումներ, նրանք ակտիվորեն մասնակցել են այդ թվականներին, հենց ցեղասպանական գործողություններին։ Ես պետք է հստակեցնեմ, որ ցեղասպանությունը տարբեր ձևով է դրսևորվում եւ անգամ սովետական կարգերը հաստատելուց հետո, 1920 թվականից հետո, երբ որ Ադրբեջանը համարվեց սովետական հանրապետության հանրապետություն եւ իրեն բռնակցված Նախճիվանի եւ Լեռնային Ղարաբաղի այսպես կոչված վիճելի տարածքները, տարածքներով, հենց 20 թվականից սովետական Ադրբեջանը իրականացնում էր ցեղասպանությունը այլ ձևերով, մասնավորապես այդ Լեռնային Ղարաբաղի, այսպես ասած, ընդգրկումը ոչ ազգային, այդպես էլ կոչում ադրբեջանական հանրապետության մեջ ուներ կոշտ իրավաբանական եւ իրավական կոշտ պահանջ, միայն այն դեպքում, եթե ամբողջ Լեռնային Ղարաբաղում, հստակեցնենք, ամբողջ, ոչ թե լղիմը, որ ընդամենը այդ վիճելի Լեռնային Ղարաբաղ վիճելի տարածքների 1/4 է հազիվ, այլ ամբողջ Լեռնային Ղարաբաղում պետք էր հաստատվի, պետք էր անպայման տրվեր այդպիսի մի կարգավիճակ, ինչպիսին է ինքնավարություն։ Եվ տեսեք, 20-ից 23 թվականը սովետական Ադրբեջանը չի իրականացրել այդ պահանջը եւ ձգելով, բերելով նրան, որ այդ Լեռնային Ղարաբաղի ամբողջ տարածքը բաժանելով, եթե կարելի ասել, ուղղակի կտրտելով իրենից տարածքներ, պարզապես արել է այնպես, որ այսպես կոչված լղիմը անջատված լինի Հայաստանից։ Դա էլ է ցեղասպանություն, որովհետև այդպիսով հայերը Լեռնային Ղարաբաղի զրկվել են մեծ մասով
իրենց հայրենիքից, այսինքն հայրենազրկումը բացի ցեղասպանական գործողություններից, որոնք տեղի են ունեցել եւ այդ սովետական ժամանակներին, մինչեւ 23 թիվը։ Եթե մենք անդրադառնանք մնացած տարիներին, ապա ես պետք է մեջբերում անեմ Հեյդար Ալիևից, որը որ ասել է, ես սովետական ժամանակ լինելով ղեկավարը Ադրբեջանի, իրականացրել եմ այնպիսի ժողովրդագրական քաղաքականություն, որ հայերի թիվը քչանա Լեռնային Ղարաբաղում, իսկ ադրբեջանցիների թիվը մեծանա։ Գիտեք, դա հստակ ցեղասպանագետները այդպիսի քաղաքականությունը համարում են փուլերից կամ ձևերից մեկը այն քաղաքականության, որը կոչվում է ցեղասպանություն։ 88 թվականին տեսնելով Լեռնային Ղարաբաղի Հանրապետության բնակչությունը, տեսնելով, որ իրեն վտանգում է այսպես ասած Նախիջևացումը, որտեղից որ հայերը արդեն բոլորը դուրս են մղվել, եւ ի դեպ 1928 թվականին սովետական Ադրբեջանը ընդունում է այնպիսի որոշում, որ Նախիջևանի հայերը, որոնք որ փախստի են դիմել ցեղասպանական գործողությունների հետևանքով, չկարողանան, իրավունք չունենան վերադառնալու։ Իր ցեղասպանությունը ինչպես է լինում, էլ հայրենազրկումը ինչպես է լինում։ Եվ դրանից հետո 88 թվականին տեսնելով այդ վտանգը, Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը պնդում է եւ պարտադրում է իր ղեկավար մարմիններին, մասնավորապես մարզային այդ պատգամավորների մարզային այդ խորհրդին, ընդունել այն որոշումը, որը որ մենք բոլորս գիտենք, ընդունվել է 20 փետրվարի 1988 թվականին։ Ժամեր անց, կրկնում եմ, ժամեր անց 21 փետրվարի բոլոր այն ավտոբուսները, որոնք շարժվել են Հայաստանից դեպի Ստեփանակերտ, քարկոծվել են, վտանգվել են մարդկանց կյանքը, ջարդվել են պատուհանները, վիրավորվել են մարդիկ դրա այդ պատճառով, փաստորեն փակել են ուղղակի ճանապարհները, ու շատերը ստիպված են եղել դուրս գան եւ այդ ճանապարհի վրա իրենց գյուղերը գնան ոտով։ Դրանից հետո գիտեք, բոլորը հիշում են Սումգայիթը, 26 փետրվարի, այնինչ արդեն իսկ 22-ին փետրվարի Աղդամ քաղաքից շարժվել են մի խումբ կիսազինված, այդպես ասենք, սառը զենք առնված ձեռներին կար, բայց հետո ինչպես պարզվում է, կար եւ այլ զենք, նրանք գնում են դեպի Ասկերան, որ այդտեղ դաստամ կներեք քչակերտներով հայերին։ Ասկերանցիները այնպիսի դիմադրություն են ցուցաբերել, որ փաստորեն այդտեղ տեղի չի ունեցել այդ ջարդը, որը իրենք պլանավորել են իրականացնել հայերի հանդեպ, բայց տեղի ունեցել ավելի խայտառակ բան։ Այդտեղ արդեն հաստատ բոլորը գիտեն, որ երկու ադրբեջանցի, որ սպանվել է, մեկին սպանել է հենց ադրբեջանցի ոստիկանը, միլիցիան, եւ մյուսը այդպես էլ, այսպես ասած, չպարզեցին, ինչը նշանակում է, որ եթե չեն պարզել դա սովետական Ադրբեջանում, այդ սպանությունը եւս տեղի է ունեցել ամենայն հավանականությամբ, տեղի է ունեցել ադրբեջանցիների կողմից։ Սա դրանքի այդ փաստը շատ-շատերը պարզապես մոռանում են, պարզապես հաշվի չեն առնում, այնինչ սովետական միության գլխավոր դատախազիր տեղակալ Կատուսիվը հենց մյուս օրը տարածվում է իր հայտարարությունը առայն, որ Ասկերանում տեղի ունեցել ազգամիջյան բախում, որի ընթացքում սպանվել է երկու ադրբեջանցի, որ դա հստակ մի ազդանշան էր, ազդակ էր, որ ադրբեջանցիները սկսեն իրենց վայրակ գործողություններով այնտեղ, որտեղ հնարավոր է եղել, դուրս ուղղակի բռնի ձևով, բռնություններ գործելով դուրս մղեն հայերին իրենց մշտական բնակավայրերից ու շատ անգամ հենց իրենց հայրենիքից, եւ այդպես
սկսվեց այն, ինչ որ հիմա այսօր կոչում են պարզապես փախստականների կամ բռնի տեղահանվածների հոսքը դեպի Հայաստան։ Էլի պետք է ասեմ, շատ-շատերը գոնե նրանք, ովքեր ապրել են այդ տարիներին, հասուն տարիքի են եղել այդ տարիներին, նրանք հիշում են բոլորը ամենամեծ երկու հոսքերը, առաջինը, որը կարծես թե պայթած ռումբլին էր, դա Սումգայիտն էր, 3 օր շարունակ տեղի են ունեցել ցեղասպանական գործողություններ, այդ բնութագիրը իմը չէ, այդ բնութագիրը տվել է այդ գլխավոր դատախազությունից, սովետական միության գլխավոր դատախազությունից գործողված Սումգայիտ դատախազներից մեկը, նա ուղղակի տալով այդ հարցազրույց, երբ որ իրեն հարցրել են, ինչ է դա տեղի ունեցել, նա ասել է, դա ցեղասպանություն էր։ Եվ հետագայում, եւ այդ ժամանակվա պաշտպանության նախարարը, երբ որ զեկուցում էր Գորբաչովի առջև եւ մնացած պատգամավորների առջև, թե ինչ է տեղի ունեցել, նա պատմում էր այնպիսի սարսափելի դրվակներ, ես հիմա չեմ ուզում կրկնել, բայց ես միայն մեջբերում եմ, ասեց, այն ինչ որ տեսել են մեր կուրսանտները, երիտասարդ զինվորականները, շատերը նրանցից ուշագնաց են եղել։ Դա եղել է Սումգայիթը, դա հիշում են, ու հիշում են Բաքուն, նոյեմբեր 88 թվականին, միջև անգամ շատերը միայն 90 թվականն են հիշում։ Ցեղասպանությունը, հայրենազրկմանը հետ միասին, արդեն բաց է բաց, բռնի, սպանություններով, բռնաբարություններով, հրկիզելով, թալանով և այլ բռնություններով շարունակվել է արդեն սովետական դեր Ադրբեջանում, միջև 92 թվականը, միջև Մարաղան, երբ որ արդեն մենք գիտենք, իրականում ծավալված է լայնամասշտաբ, լայնածավալ պատերազմ, նոր անկախ կրկնում է ՄԱԿ-ի անդամ պետություն դարած Ադրբեջանի կողմից, և անթաքույց իրենք արել են ամեն ինչ 92 թվականին, իդեպ օգտագործելով լրացյալ կամ նախապես պայմանավորված արդեն Ռուսաստանի զորքերը, ոչ թե կազմակերպված ձևով, ինչպես հետագայում գրել էին հենց ադրբեջանցիների շատերը, որ պարզապես գումար էին տալիս կամ այլ ձևով նրանք պարզապես, ինչպես ասած, գնում էին այն զինվորներին ու սպայական անձնակազմի ներկայացուցիչներին, որոնք դեռ մնում էին Ադրբեջանում սովետական բանակի այս կամ այն կամ մեծ թվով զորամասեր, էլ չեմ ասում, որ Ադրբեջանում այդ ժամանակ սովետական միությունից թողած Ադրբեջանին, ժամանակակից Ադրբեջանին զենքը, զինամթերքը և ընդհանրապես այդ զորամասերը տասնյակ անգամներ գերազանցում են այն ամենը, ինչ որ թողել է սովետական բանակը Հայաստանում, օգտվելով ահա այդ առավելությունից, Ադրբեջանը սկսեց պարզապես բռնի տեղահանել ամբողջ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզից, որտեղ որ իր ձեռքը հասել է, և դա մենք արդեն 91 թվականին արձանագրել ենք, որ Հադրութի շրջանից, Մարդակերտի շրջանից, Մարտունու շրջանից և այլ շրջաններից, որտեղ կրկնում եմ սահմանամերձ եղել են գյուղեր, ադրբեջանական զորքը և խուժանները պարզապես բռնի տեղահանել են բնակչությունը, 15-ից 20 գյուղերից ամբողջովին դուրս են մղվել Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի բնակիչները։ Գիտեք, հիմա դժվար է, բայց դժվար կարելի է պատկերացնել, բայց նրանք չէին նրանց դուրս հանում անմիջապես իրենց գյուղերից և օրինակի համար դեպի Հայաստանի սահմանը տանում, ոչ, նրանք սկզբից այդ մարդկանց, կանանց, տղամարդկանց, ծերերին, երեխաներին սկզբից տանում էին մոտակա ադրբեջանական քաղաքները, այդտեղ բոլորի աչքի առաջ, միայն վայրենի
վայրենիներին մեն ներհատուկ ձևերով նրանք բռնություն էին գործում աղջիկ երեխայի հանդեպ հոր աչքի առաջ, կնոջ հանդեպ ամուսնու առաջ, երեխաների հետ իրենց ծնողների աչքի առաջ։ Եվ ես դժվար հիմա ձեզ չեմ ուզում մանրամասնեմ, բայց հենց այդպիսի մարդկանց այդ վիճակում, որ աննկարագրելի է, նրանց հետագայում բերեցին և ուղղակի դուրս հանեցին ավտոբուսներից, պարզապես վռնդեցին այդ Հայաստանի, Սովետական Հայաստանի և Ադրբեջանի, Սովետական Ադրբեջանի ահա այդ արանքում և մասամբ տեղ գյուղում և Գորիս, որտեղ տեղափոխվել են։ Դանա Մազալովան եղել է ժամանակ Լուսահոգին արդեն չկա, բայց այն ժամանակ ինքը Չեխոսլովակիայից եկած լրագրող էր։ Ինքը նկարել է, ֆոտոներ է արել, հետագայում դա որպես ցուցահանդես ցուցադրվել է, և նա բնութագրում էր այն ամենը, ինքը ինչի է տեսել է։ Մեր հասարակական կազմակերպության ընդդեմ իրավական կամայականության հասարակական կազմակերպության ներկայացուցիչները Արցախ կներեք, Արցախ բարեգործական միության ներկայացուցիչները գնացել են անմիջապես այդտեղ ու այն ինչ որ կրկնում եմ, նրանք տեսել են և կարողացել են գոնե առաջի օգնությունը հասցնել այդ մարդկանց, մինչ այսօր մնացել է անպատիժ, մինչ այսօր մնացել է անպատիժ։ Եվ դրանից հետո այն ինչ որ մենք կարող ենք նկարագրել, լինի դա ամբողջ 92 թվականի այդ դուրս մղումը, ես պետք է հիշեցնեմ, որ նոյեմբեր, դեկտեմբեր ամիսներին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզում հազիվ թե 25-30 000 մարդ մնացած լինի։ Դա ոչ միայն շրջափակում էր, ոչ միայն բռնի գործողություններ էին, այդ բոլոր տեսակի զենքերից ու զենք ու զրահից նրանք փաստորեն փորձում էին ոչնչացնել, ֆիզիկապես ոչնչացնել Լեռնային Ղարաբաղի բնակիչներին, հայերին։ Բարեկունի մասով այնտեղ արդեն երկու անցակետ կա ադրբեջանական, եւ ըստ էության գյուղացիները այնտեղ մնացել են թշնամու ու զինվորներից, մինչեւ կողոպտները զինված բանակի առջև մենը։ Խնդրեմ ես իրականության անդրադառնալ։ Շնորհակալություն։ Հիմա տեսեք, եկեք մենք հստակեցնենք հետեւյալը։ Ադրբեջանական Հանրապետությունը իր ինքնահռչակումից սկսած 1918 թվականից ոչ այսօր նա չի փոխել ոչ իր քաղաքականությունը, ցեղասպանական քաղաքականությունը հայերի հանդեպ, ոչ փոխել է ձևերը, միայն կատարելա գործել է, այսպես ասած, ավելի ու ավելի դաժան ձևեր օգտագործելու։ Հիմա մենք հստակեցնենք, որ 92 թվականին արդեն իսկ նորանկախ Հայաստանը հնարավորություն ուներ այդ հարցը ամբողջ ծավալով բարձրացնել միջազգային ատյաններում։ Հենց այդպես, ինչպես նա կոչվում էր, հենց այն, ինչ իրականացնում էր նորանկախ Հայաստանի Հանրապետությունը, դա չի արել։ Եվ Արցախում արդեն տեսնելով և մինչև 91 թվականը շարունակված այդ ցեղասպանական գործողությունները, անունը դնում եք էթնիկ զտումներ, բայց էթնիկ զտումների մի եթե մենք այդպես բնութագրենք, հստակեցնեմ էլի, էթնիկ զտումները դա ցեղասպանության մեթոդներից և էտապներից մեկն է։ Եվ բոլոր նրանք, ովքեր ուզում են այդ տերմինը օգտագործել, ես ուղղակի խնդրում եմ, հիշեցրեք, որ էթնիկ զտումը դա ընդամենը բնութագրվում է որպես ցեղասպանության մեթոդներից և փուլերից մեկը։ Եվ 91 թվականի սեպտեմբերին, երբ որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը հռչակվեց, այն բանից հետո, երբ որ Սովետական Ադրբեջանը իրեն անվանեց այդ դեմոկրատական Ադրբեջանի իրավահաջորդը, այդ ժամանակ արդեն հստակեցներ,
vor bolorovin, vorbe meki vra, huiz dânela, apar duner. E dranit scăsat, e polinus nercut vacanin, Hans Nevets, Shahumyani Shirjana, Azerbaijan, sinerin, dramasin, aisor, evas, căcerne hosum, arts vașena, dranit heto, lernai garabari, hrčakvat, Azerbaijan, artsahum, lernai garabari, hanra petuțunum. Kazma vorbeț, petakan, inkna pașpanuțean, cam pașpanuțean comite. Pașpanuțean comite, ghekavara nșanakveț, hetagayun, Artsakhi arachi nahaga, ev Hayastani hanrapetutyan, yergrort nahaga Robert Kocharyan. Menk aisor chenk khoselu nra masin, te inchpes karogatsav Artsakhi hayu Artsakha hayutyuna, Hayastani hanrapetutyan ir amenapaytsar nerkayatsutsnerov, hamayn hayutyan, hamayn hayutyan kırknumem. Amena paițar nercaiat sușnero, inchpes carogatan, vochmien vera dartnen, ain bolor gyughere vorong zaftvats ein arten Azerbaijani kogmits, norankakh Azerbaijani kogmits kırknumem. Maki kogmit mi dzayn chkar et zamanak. Hayastana chi dimel, mak yev nra anvtangutyan khorurt vor tsanachven. Նորանկախ Ադրբեջանի գործողությունները ճանաչվեն որպես ագրեսիա։ Խիստ հակառակը, երբ որ 92 թվականից, արդեն իսկ 92 թվականի վերջից սկսվեց ազատագրումը ոչ միայն այդ զավթած տարածքների, այլև այն շրջանների, որոնք միջազգային իրավունքի համաձայն չեն պատկանում Ադրբեջանին, ազատագրվեց ընդհանրապես մի մասը այն տարածքների, որը ազգերի լիգան կոչել է Լեռնային Ղարաբաղի վիճելի տարածքներ։ Այդ վեճում կարողացան համայն հայության օգնության, բայց էլի եմ կրկնում, Արցախահայությունը ոչ միայն պայքարող, ոչ միայն զինվորները, ոչ միայն նրանքով ձեռքը ձեռքին պայքարում էր, այլ հենց Արցախի բնակչությունը իր հերոսական դիմադրությամբ ապացուցեց, որ ինքը տերն է իր աշխարհի, եւ կարողացավ 94 թվականին ավարտել այդ ազգային ազատագրական պատերազմը, ուղղակի արձանագրվեց նրա այդ պայքարում իր հաջողությունները, իր, եթե ուզում եք, հաղթանակը։ Ափսոս, որ մենք 1994 թվականի մայիսից հետո նորանկախ Հայաստանը հանձինս իր այդ ժամանակվա իշխող կուսակցության ՀՀՇ-ի ոչ միայն, ինչպես ասում են, չօգտագործեց եւ չամրապնդեց այդ արդյունքները, որի մենք հասել ենք Պանցալի այդ ազգային ազատագրական պայքարի ընթացքում, այլ հակառակը անընդ մեջ խոսում էր նրա մասին, որ Լեռնային Ղարաբաղի Ադրբեջանի մեջ լինելը դա ևս մի դրվակ է, որի հետ համաձայն է Հայաստանի Հանրապետությունը։ Ճշմարտության, այսպես հաստատելու համար պետք է ասենք, որ որևէ այդպիսի փաստաթուղթ չի ստորագրվել։ Դա զուտ բանավոր եւ այսպես ասած ժողովրդի մեջքի հետևից ինչ-ինչ բանավոր խոստումներն էին եւ լայն հասարակությանը, անգամ ՀՀՇ-ի շատ-շատ լայն շրջանակներին անհայտ պայմանավորվածությունների շնորհիվ է, որ չի կարողացել կամ չի եւ ոչ միայն չի կարողացել, չի ցանկացել առաջի իշխանությունը, հանձինս առաջի նախագահ եւ իր ղեկավարած իշխանական այդ ուժը ՀՀՇ-ն, նրանք բերեցին նրան, որ պարզապես ամբողջ բոլոր ավելի շուտ հարթակներում սկսեց քննարկվել այն, ինչը սկսվել է 92 թվականից։ Եվ պետք է ասեմ, որ դա հրաշքի երևի մի դրվակ էր, երբ որ վերջապես առաջին նախագահը
այսպես ասած ինքնախոս տվանությամբ հանդես եկավ 1997 թվականին, բաց է բաց, ասելով այն, ինչը նշմարում էր անընդհատ տարբեր ձևերով, բայց չգիտես ինչու լայն հասարակությունը չէր հասկանում, 97 թվականին նա իր հայտնի պատերազմ թե խաղաղություն եւս մեկ անգամ այդ հոդվածի մեջ նա պնդեց, որ Լեռնային Ղարաբաղը պետք է ամբողջ ամբողջությամբ, ավելի ճիշտ է եւ ընդհանրապես դա ճիշտ է, որ նա մնա, այսպես ասած մնա, այսինքն եւս մեկ անգամ բռնակցվի Ադրբեջանին։ Մենք գիտենք, որ հայ ժողովուրդը դա այսպես ոչ միայն բրդովեց, այլև բռնկվեց եւ ալիքը բարձրացավ։ Եվ գիտենք, որ առաջի նախագահը ստիպած հրաժարական տվեց, մնացած բոլոր բաները ես չպատմեմ, բայց որևէ այդ տարիների ընթացքում երբևիցե Ադրբեջանը որևէ բանակցությունների ժամանակ չեր զիջում իր սկզբանե բռնած դիրքը, որ Լեռնային Ղարաբաղը դա Ադրբեջան է եւ ամեն ինչ անելու են, որ դա ապացուցեն միջազգային հանրությանը։ Պետք է ասեմ, 2016 թվականի այդ այն ինչ որ քարորիա ասում են պատերազմ, ես էլի պետք է ասեմ, դա ադրբեջանական ագրեսիա էր, չճանաչված, բայց պետության դեմ, այն է Արցախի Հանրապետության դեմ։ Այդ դրանից հետո, երբ որ բոլոր ամբողջ այսպես ասած միջազգային հանրության ներկայացուցիչները տեղյակ էին, համոզված էին, որ այդ ագրեսիան սկսել է Ադրբեջանը եւ մեկ նպատակով ավարտին նրա այդ ագրեսիան ֆիզիկական, ֆիզիկապես ոչնչացնելով Հայաստան հայերին, եւ եթե դա չի ստացում, ամբողջովին դուրս մղելով հայերին Արցախի Հանրապետությունից։ Ես դա հստակ եմ ասում, որ նրանք ոչ թե շատերը ասում են դա այդպես հետախուզություն էր կամ իրենք փորձում են, բացարձակապես ես դրա ապացույցը բերեմ, արդեն ապրիլի 2-ին Ադրբեջանի դեսպան Բյուլբյուլ օղլին, որը Մամեդովի ազգանունը իր ինքը էր այդպես է կոչում, արել է անցեկացրել հարցազրույց, պրեսկոնֆերանս է տվել, ոչ միայն հարցազրույց, Մոսկվայում, հայտարարելով հետևյալը, քանի որ միջազգային հանրությունը չկարողացավ բավարարի Ադրբեջանի այսպես արդար պահանջները ուղղակի խաղաղ ճանապարհներով, Ադրբեջանը դա անում է, անելու է եւ անում է այդպես ուժի կիրառումով, դա իր հայտարարությունն էր, ինչը ապացուցում է, որ իրենք համոզված են եղել, որ դրանով իսկ իրենք վերջ կդնեն Արցախի Հանրապետությանը եւ այդտեղ ապրող հայությունը ամբողջովին, մասամբ կոչնչացնեն, մասամբ դուրս կմղեն։ Երբ որ դա չի ստացվել, երբ որ կարողացել են այդ ժամանակվա իշխանությունները ուղղակի Ռուսաստանի դիմելով դադարեցնեն այդ ագրեսիան, արդեն 4-5 ամիս հետո, դա սեպտեմբերին, Իլհամ Ալիևը ստիպված է եղել խոստովանել է, որ միջազգային հանրությունը իրեն պարտադրում է ճանաչել Արցախի Հանրապետությունը։ Ես դա ասում եմ նրա համար, որ մենք հասկանանք, թե զրույից սկսած օրվա իշխանության քաղաքականությունը ուր է բերել, արդյոք զրոյի վրա է կանգնել, ոչ, մենք հիմա բացասական, այսպես ասած, բալանսի մեջ ենք, եւ այս առումով մենք պետք է հստակեցնենք, Ադրբեջանը ոչ թե դրվակներով, ոչ թե ինչ-որ պատճառներով անում է, շարունակում է իր ցեղասպանական քաղաքականությունը, այլ դա իր միակ, կրկնում եմ, ստեղծված օրվանից միակ գլխավոր նպատակն է։
Եվ միջև անգամ Իլհամ Ալիևը անցնում է առաջ, նա այսպես ասաց, չգիտեմ ինչ առասպելական արևմտյան Ադրբեջան է կոչում, հնագույն պետություններից մեկից Հայաստան, Հայաստանից մնացած այն տարածքը, որը մեզ այսօր ևս արդեն ամբողջովին չի պատկանում և վտանգված են մեր բոլոր գյուղերն ու քաղաքները, որոնց այսպես ասած շատ աչքով երևացող հեռավորության վրա շատ ռազմական առումով այնպիսի դիրքերում, որոնք տալիս են թշնամուն առավելություն, նրանք պարզապես գրավել են այդ բարձունքները և մտադիր չեն դրանցից դուրս գալ հակառակը, նրանք այդտեղ ամրապնդվում են, նրանք այդտեղ անում են անհրաժեշտ ռազմական գործողությունների համար, ռազմական գործողությունների համար պատրաստություններ։ Մենք հստակեցնենք, եթե այսօր Հայաստանում հայերը չեն հասկանում, որ առօրյա այսօրվա Ադրբեջանը իր, այսպես ասած, ստեղծող, իրեն ստեղծող Թուրքիայի հետ միասին չի փոխել մի մազաչափ իր քաղաքականությունը, ես կարծում եմ, ես պետք է ցավակցեմ այդ մարդկանց, ես ցավակցում եմ, որովհետև շատերը, չգիտեմ, վիրավորական խոսքեր են ասում, ես միշտ ասելու եմ, գիտեք, բոլոր նրանք, ովքեր որ կարողանում են մտածել, ովքեր հասկանում են, որ խոսքը չի գնում, ինչպես որ պատգամավորներից, ԿՊ-ական պատգամավորներից մեկ ասել է, չգիտեմ ինչ քարքարոտ, ինչին է պետք, կամ այդ դժգույն և դժբախտ այդ Շուշին ում է պետք, և ես չշարունակեմ, դուք պետք է վերջապես հասկանաք, որ գործ ունենք այսօր, ոչ միայն ագրեսիվ քաղաքականություն վարող, ցեղասպանական քաղաքականություն վարող Ադրբեջանի հետ, այլև կամա թե ակամա այնպիսի իշխանության հետ Հայաստանում, որոնք կրկնում են դատելով արդյունքներից սպասարկում են թուրք-ադրբեջանական ցեղասպանական քաղաքականությունը, ինչքան էլ դա կոշտ է հնչում, ինչքան էլ ինձ ասեն, որ ԿՊ-ական կան այդպիսի շարքային քաղաքացիներ, որոնք նվիրված են, որոնք սիրում են հայրենիքին, հետո ինչ, եթե դուք չեք կարողանում իրար, այսպես ասած, համադրել իրար հետ այս բոլոր տեղի ունեցած դեպքերը, սկսած 2018 թվականից, նշանակում է դուք իրապես արժանի եք միայն ցավակցության։ Տիկին Ալավերդյան, միասին շարժումը առաջին հանրավակը իրականացրեց, դուք ևս այնտեղ եղել, ես ձեզ տեսել եմ, վաղ սպասվում է երկրորդ հանրահավաքը, օրերս ներշարժման անդամները գնացել էին ինտերվյու, տեսնելու տեղում ծանոթանալու իրավիճակին, վաղվա հանրահավաքին ընդառաջ ձեր խոսքը կոչ համեցեք։ Ես գրեթե ամբողջ հիմքերը ասեցի այն կոչին, որը պետք է հիմա հնչեցնեմ։ Եթե դուք դեռ սիրտ ունեք, եթե ձեր հոգին ցավում է ոչ միայն երկրի համար, ձեր երեխայի ապագա, երեխաների ապագայի համար, եթե դուք հասկանում եք, որ ոչ թե Արցախին է միայն այսպես վտանգում Ադրբեջանի ցեղասպանական քաղաքականությունը, այլ համայն Հայաստանին, ես կարծում եմ, դուք պետք է գտնեք ձեր տեղը, ես հստակ ասեմ, եթե չեք խոսում, եթե չեք մասնակցում, համարում եք, որ դուք քաղաքականությունից դուրս եք, ձեր լռությունը այս թուրք-ադրբեջանական ցեղասպանական քաղաքականության հետ համաձայնության նշան է, բոլոր նրանք, ովքեր համաձայն չեն այդ քաղաքականության հետ, վաղը պետք է կարողանան ժամանակ գտնեն և կարողանան արտահայտել իրենց անհամաձայնությունը այդ
ցեղասպանական քաղաքականության հետ։ Շնորհակալություն Տիգին Ալավերդյան, որ չմաշեցիք զրույցի մեր առաջարկը։ Ես եթե կարելի է ուղղակի նորից դիմեմ Արցախը, Արցախում մեր եղբայրներին, քույրերին, համայն հայությունը ինչքան էլ ձեզ կարողի չի հասնում լուրերը, բայց այսօր ապրում են և հստակ պարծենում են ձեր կեցվածքով։ Ես ողջունում եմ այն կանանց, որոնք որ կազմակերպեցին իրենց երթը, որոնք արտահայտեցին պարզ, շիտակ արտահայտեցին իրենց կամքը, ապրել իրենց հնավուրց այն հայրենիքում, որը երբևեց է չի պատկանել որևէ մի այլ ազգի, բացի հայությունից, ես չեմ սխալվում, եթե անգամ եղել են այս կամ այն կայսրության սահմաններում և կազմում, երբևեց է այդ հողի վրա, այդ հայրենիքի վրա չէին տիրում նրանք, այլ տիրում էր, ապրում էր, կերտում էր և արարում էր արցախահայությունը։ Ես անձամ բոլորի անունից, ովքեր որ ինձ հետ առնչվում են, ուզում եմ իմ հիացմունքը ու պարծանքս այդ արտահայտեմ և ուժ ու երանդ ձեզ, ուժ ու երանդ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։